Շնորհակալություն ունեմ հայտնում ձեզ բոլորիդ այսօր այստեղ ներկա գտնվելու համար։ Ինչպես արդեն տեղյակ եք, իմ դիմումի համաձայն այսօր կառավարության որոշում է կայացվել և ազատվել եմ Շիրակի մարզպետի պաշտոնից։ Շնորհակալություն եմ հայտնում Շիրակի մարզի բնակիչներին, Շիրակի մարզպետարանի աշխատակազմին, ուժային կառույցների ներկայացուցիչներին, ղեկավարությանը, մարզի համայնքի ղեկավարներին այս ամիսների ընթացքում համատեղ աշխատանքի համար։ Հատուկ շնորհակալություն եմ հայտնում վարչապետին, կառավարությանը նման բարձր պատվաբեր պաշտոնը ինձ վստահելու համար։ Թե ինչքանով եմ հաջողել, կարող եք և դուք գնահատել, և մարզի բնակիչները կարող են գնահատել, բայց մի բան հստակ է, որ ես եղել եմ հավատարիմ այն բոլոր ճիշտ մոտեցումներին, ինչը բնորոշ է Շիրակցում, իմ որոշումների հիմքում եղել են միայն ի նպաստ Շիրակի որոշումներ, և ես ուրախ եմ և հպարտ եմ, որ իմ կյանքի ընթացքում ունեցել եմ հնարավորություն նման պատվաբեր պաշտոն զբաղեցնելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում նաև հատուկ ձեզ, արգելի լրագրողներ և լրատվամիջոցներ, այս ամիսների ընթացքում ձեր հետ գործընկերային և համատեղ աշխատանք ունենալու հետ կապված։ Ես շատ գոհ եմ ձեր օբյեկտիվ և անաչար լուսաբանման համար, որի համար հատուկ շնորհակալություն եմ ձեզ հայտնում։ Ես կարծում եմ, որ շատ ու շատ լրատվամիջոցներ այո ունեն օրինակ վերցնելու մեր Շիրակի մարզի ներկայացուցիչներից նման օբյեկտիվ աշխատանք իրականացնելու հետ կապված։ Որպես ներածական խոսք այսքանը, և եթե ունեք հարցեր, ես պատրաստ եմ պատասխանելու մեծ սիրով։ Հստակեցվել է, ուր եք գնում, ինչ պաշտոնի եք գնում։ Պատճառը, նաև հրաժարականի պատճառը, ընդունոր հաջորդ աշխատանքը։ Լավ, սկսենք հրաժարականի պատճառից։ Նախ մի շատ կարևոր հանգամանք այն պահից, երբ որոշվեց, որ ես պետք է գլխավորեմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ավականու ցուցակը, այդ պահից պարզ էր, որ անկախ նրանից ընտրությունները ինչ ելք ունենան, ես այլևս չեմ զբաղեցնելու Շիրակի մարզպետի պաշտոնը։ Եվ այն, ինչ այսօր տեղի ունեցավ, դա այդ որոշման դրամբանական շարունակությունն է։ Սա որպես պատճառ։ Տարածքային կառավարման նախարարությունը կանցնելու աշխատանքի։ Այս պայմանությամբ կան քննարկումներ, քաղաքական ղեկավարությունը, իմ գործընկերները և ես տարբեր քննարկումների մեջ ենք, և ի վերջո քննարկումների արդյունքում ինչ-որ որոշման կհանգենք, ես ձեզ բոլորիդ տեղ եք կտամ։ Պարոն Հարությունյան, ընտրությունների ժամանակ հիմա երբեք այսպես որ չեք ափսոսում, որ առաջադրվեցինք և ձեզ մարզած ծերության ենթադրելով արձագանքներից ձեր հրաժարականի, ափսոսում եք, որ մարզպետի պաշտոնը թողնում եք, ինչ կասեք, չեք փոշմանել, որ ցուցակը գլխավորելու այդ որոշումը կայացվեց։ Ես չեմ փոշմանել, որովհետև մենք մի շատ հետաքրքիր գործընթացի մեջ էինք, երբ որ ամենօրյա ռեժիմով այդ քարոզարշավի ընթացքում, ամենօրյա ռեժիմով մենք շփվում էինք քաղաքացիների հետ, և այն արձագանքը, և այն խնդիրները, և այն ամենը, ինչ մենք ունեցանք մեր քաղաքացիների հետ շփման արդյունքում, դերևս պետք է աշխատենք և այդ խնդիրները լուծենք։ Եվ անկախ նրանից, թե ես ինչ պաշտոն կզբաղեցնեմ, ես միշտ ունեմ եմ Շիրակի մարզի կողքին, ես միշտ որոշումները կայացնելիս, անկախ նրանից, որտեղ կլինեմ, այնպիսի որոշումներ կկայացնեմ, որ Շիրակի մարզը անպայման շահերկան դիրքերում լինի։ Վերելուց ձեր ընտրական ժամանակաշրջանում այնուամենայնիվ ինչու՞
Գյումրիի դիմադրություններում ինչ կարողացավ հաղթել առաջադրված մյուս քաղաքական ուժերի մեծամասնություն չկարողացավ կազմել։ Նախ վերլուծությունները հիմա էլ են ընթանում, որովհետև շատ կարևոր խնդիր կա, որ պետք է հասկանալ ինչու մեր քաղաքացիները չուզեցին գնալ ընտրության, բայց մի շատ կարևոր բան է, որում քաղաքացիական պայմանագիրը ուսակցությունը չի ձախողել, դա այն բարած քաղաքականությունն է, որով անընդհատ կարևորում է քաղաքացու քվեն։ Եվ այո, Հայաստանի Հանրապետության քաղաքացու քվեն անկախ Շիրակի մարզում, անկախ Գյումրիում, անկախ որ հատվածում է, յուրաքանչյուր քվեն կարևոր է։ Եվ այո, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինչպես որոշի, այդպես էլ լինելու է։ Եթե որոշում եք չգնալ ընտրությունների, ունենալ նման պատկեր, եթե որոշում եք գնալ և ընտրել, իր քվեն լինելու է ամենակարևորը։ Պարոն Հարությունյան, 8-9 ամիսների ընթացքում ինչ հասցրեցիք կանել և նոր մարզ պետը, որ նոր է նշանակվելու, ինչ է անելու ձեր ծրագրերից, ինչպես է շարունակելու, ինչ խնդիրներ կան, որոնք հրատապություն կարիք ունենան։ Տեսեք, 8-9 ամիսների ընթացքում դուք բոլորը տականատեսեք եղել, թե մենք ինչպիսի գործընթացների միջով ենք անցել, ունեցել ենք հետ պատերազմի խնդիրներ, որոնք այսօր էլ առկա են, և իմ յուրաքանչյուր որոշման մեջ, յուրաքանչյուր գործունեության տեսակի մեջ, անընդհատ որոշումներիս հիմքում ընկած է եղել պատերազմի հետևանքների հնարավոր չեզոքացումը, Հայաստանի Հանրապետության քաղաքացու կողքին լինելը, ականջալու լինելը և օգտակար լինելը։ Ինչ վերաբերում է մարզի զարգացման և հետագա զարգացման ծրագրերի հետ կապված, այո, այս ընթացքում թեկուս դժվար պայմաններում, բյուջեի սրության պայմաններում մենք կարողացել ենք կառավարությունից լրացուցիչ միջոցներ բերել մարզ և այն ծրագրերը, որոնք 21 թվականին նախատեսված չեն եղել, հավելյալ ծրագրեր բերել և իրականացնել, դրանց մասով բազմիցս լուսաբանվել է, ունենք մեծ կատարած աշխատանք, հետևողական այսպես կատարած աշխատանք, որի արդյունքը դուք տեսնում եք, որ Թալին Գյումրի հյուսիսհարավի մեծ հատվածը արդեն այս տարի իրականացվել է և շուտով Մարալիկին շրջանցող հատվածը նույնպես կբացվի և մենք ունենանք արդեն արդին պահվուկ վիճակի, այլ ասել լավ վիճակի ճանապարհ Գյումրին Երևանին կապող, և 21 թվականի ես կարծում եմ ամենակարևոր ձեռքբերումներից նաև կարելի հենց այդ հյուսիսհարավի ծրագրի իրականացման հետևողականությունն ապահովելն էր, որը մենք իրականացնում ենք ամենօրյա ռեժիմով։ Ունենք այս տարի մեծ խնդիր եղանակային պայմանների հետ կապված, գյուղատնտեսական տարին քան էլ հաջող չստացվեց, մենք ամենօրյա ռեժիմով շփվում ենք մեր գյուղական տնտեսությունների բարոդների հետ, ֆերմերների հետ և փորձում ենք թեկուս տեղային լուծումներով, բայց կարողանանք թեթևացնել այն բեռը, որը իրենց վրա կա։ Հիմա այդ հաշվարկները գնում են, որպեսզի պարզվի, թե արդյոք ինչ վնասներ են կրել եղանակային պայմաններից ելնելով։ Այո, Շիրակի մարզում շարունակվում է և ընդլայնվում է այն գյուղատնտեսական տնտեսությունների քանակը, որոնք ապահովագրվում են, բայց երաշտից չեն ապահովագրվել, և այս տարի այնպես ստացվեց, որ մենք ինչ-որ աղետ ունեցանք, ճակետների մեջ աղետ, որ ապահովագրական ընկերությունները չեն կարող փոխհատուցել այդ վնասները։ Առողջապահական հիմնարկների հետ կապված կամ առողջապահական ոլորտի հետ կապված, գիտեք, այս տարին համատարած սկզբում թեթև էր 20 թվականից, բայց արդեն տարվա երկրորդ կեսից սկսած լարվում էր COVID-ի հետ կապված պատկերը և այն հիմա էլ մնում է լարված։ Հնարավորության սահմաններում փորձել ենք առողջապահության նախարարությանը համագործակցել և մի քանի հուշ հիմնարկ համալրել նոր ռենտգեն սարքերով, նոր սարքավորումներով, փորձել ենք նաև ներգրավել նոր կադրեր մանկական ծառայությունը զարգացնելու համար, և կարծում եմ շատ լավ հիմք է դրված, որպեսզի այդ բարեփոխումները շարունակվեն, և համոզված եմ, որ շարունակվելու են։ Առաջին կարևոր խնդիրը, որը նոր մարզպետը պետք է լուծի, դուք կարող եք ասել, որ Շիրակի մարզում
խնդիրները կարևորությամբ իրար չեն զիջում եւ ասել, որ այս մի հարց ավելի կարևոր է եւ պետք է որ առաջ դուցել քան մյուսը, չեն համապատասխանում, որովհետեւ յուրաքանչյուրն է ինձ կարևորությամբ շատ կարևոր է, ասես ասած։ Ես որ կարծում եմ, որ Շիրակի նոր մարզպետը եւ համոզված եմ, որ իզորը կլինի այդ խնդիրները լուծել հետևողական աշխատանք տանելով եւ նաեւ նոր ծրագրեր ներդնելով։ Կա մի որոշում, որի համար փոշմանել եք, որ կայացրել եք։ Այս պահին չեմ կարող ասել, որ կարող եմ մտաբերել նման մի բան, որ փոշմանել եմ նման որոշման հետ կապված։ Ես էլ եմ կրկնում, որ իմ համար մեծ պատիվ էր այսպիսի պատվաբեր պաշտոն զբաղեցնելը, որովհետև պետական պաշտոնները շատ են, բայց Շիրակի մարզպետը Շիրակցու համար ես կարծում եմ դա ամենապատվաբեր աշխատանքներից մեկն է, որ կարող եմ ունենալ։ Եվ ես էլ եմ կրկնում, որ շատ հպարտ եմ եւ ուրախ եմ, որ ունեցել եմ այդ հնարավորությունը եւ դա իմ կենսագրության մեջ ամենակարևոր, այսպես ասած, տողը կլինի։ Հստայության մարզերից միակն է, որ երկրորդ անգամ ունենում ենք հա թույլ սեռի ներկայացուցիչ, ունենալով թույլ սեռի ներկայացուցիչ մարզերից կասեք, մարզպետը արդյոք են պաշտոններ, որ կհաջողան։ Նախ կարծում եմ, որ մենք ոչ միայն այդ հարցով, այլ շատ հարցերով ենք տարբերվում մյուս մարզերից, մի քիչ գլուխ գովանք, հա։ Ինչ վերաբերվում է կին մարզպետին, ես կարծում եմ, որ ու մասին, որ մենք խոսում ենք, ունի բավականաչափ գիտելիքներ եւ քաղաքական կամք եւ նաեւ կառավարչական հմտություններ, որ կարողանա պետական կառավարման համակարգում, այն մարզպետարանում, մարզպետի պաշտոնը իրացնել լիարժեք, եւ ես կարծում եմ, որ դրանից պետք է շահի եւ պետական կառավարչական համակարգը եւ Շիրակի մարզը։ Ես Ես համոզված եմ, որ յուրաքանչյուր մարդով համաձայնվում է նման պաշտոն զբաղեցնելու, գիտակցում այդ պաշտոնի ծանրությունը եւ այդ բերը, եւ կարծում եմ, որ այդքան գիտակցելով եւ պատկերացնելով եւ նաեւ իր մեջ կամք տեսնելով է այդ որոշումը կայացնել։ Տեսեք, պարտադրանքի մասին խոսք լինել չի կարող, որովհետև պատիվ քաղաքական ղեկավարությունը այն գործընկերային աշխատելավոճը, որ ողջունել են քաղաքացական պայմանագիր հուսալության քաղաքական ղեկավարությունը, այնքան թափանցիկ է, որ բոլորի համար կարծում եմ պարզ է, որ նման երևույթներ ամենայն դեպս իմ հետ ես ոչ աշխատանքի ընթացքում եմ տեսել ինչ-որ պարտադրական բաներ, որի համար ես շատ շնորհակալ եմ եւ որոշումների մեջ եւ ազատ թողնել եմ եւ տարբեր հանգամանքներով ինչ-որ պարտադրանքներ ներկայացնել, այսպիսի բաներ գոյություն չունի, եւ նույնն էլ հիմա ես նաեւ շատ շնորհակալ եմ, որ իմ դիմումը չի մերժվել, որովհետեւ համոզված եմ, որ մենք ելեմ կրկնում, մենք գործընթացը երբ որ սկսեցինք քաղաքացական պայմանագիր հուսալության ավագանու ցուցակը գլխավորելու, այդ պահից պարզ էր, որ ես այլևս մարզպետի պաշտոնը չեմ զբաղեցնելու։ Իսկ վարչապետ Փաշինյանի հետ քննարկում եղել է, ինչպես է ինքը արձագանքել այն փաստին, որ ԿՊ-ն Գյումրիում առաջին տեղ չի զբաղեցրել Գյումրու դիմությունները։ Ես այդ քննարկումների մասով ես չունեմ այդ իրավունքը եւ լիազորությունը որևէ բան բարձրաձայնելու, բայց ել եմ կրկնում, որ քաղաքացական պայմանագիր հուսալության մասնակցություն ընտրություններին եւ այն արդյունքը, որ մենք ունեցել ենք, քննարկման առարկա է դարձել բոլոր մակարդակներում եւ հետեւությունները արվում են բոլոր մակարդակներում, որպեսզի այն խնդիրները, որոնք որ առաջացել են, վերհանվեն եւ ունենան իրենց համապատասխան լուծումները։ Բանալիան փոխ քաղաքապետերի հարցում արդյոք քաղաքացիական պայմանագրի
Շատ ասնիվ ասեմ, այս պահին դեռ հստակ որոշում չկա, ոչ թե դեպանից բան եմ թաքցնում, այլ այս պահին հստակ որոշում չկա։ Պարոն Հարությունյան, դուք հոկտեմբերի 1-ին որոշում եք կայացել սոցիալապես անապահով ընտանիքների գումար հատկացնել, որոշ օգտատերեր նաև որոշ մարդիկ դրանք ունեցին որպես ընտրակերտիկ, իհարկե ասպարեզ արեցլային ասավալ հետազոտություն, արդյունքներ հրապարակեց։ Այս մասով ոստիկանությունը որևէ արձագանք կամ դատախազություն արեց, շուտ հաստատ դեր ձեզանից պահանջեց կամ որևէ կհարցակվեց այս մասով։ Նախ ես ձեզ հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեր իրականացրած այդ վերլուծությանը, որի մասին մենք էլ մինչև այդ ասել ենք, որ սա պարզապես մարզպետարանի ներքին աշխատանքային գործընթացը և ոչ մի ընտրության հետ, ընտրությունների հետ չի կարող կապ ունենալ, և մարդկանց չես կարող ասել, գիտեք ինչ կա, դիմաց ընտրություններ են, այ այսպես կհասկանան։ Վերջի վերջո այդ մարդիկ, երբ որ դիմում են մարզպետարան, նրանք ունեն այդ կարիքը, և կարիքից ելնելով է, որ նրանք դիմում են այդ աջակցությանը։ Դրա համար կատարվել են այդ որոշումները և իրականացվել են սոցիալական աջակցությունները։ Ինչ վերաբերում է իրավապահ արձագանքին, ես մի խոսքի մեջ ասեցի, որ ես շատ շնորհակալ եմ իրավապահ արմինների հետ համատեղ աշխատանքին, որովհետև այս ամբողջ ընթացքում ոչ մի հրապարակում և ոչ մի հրապարակային թեկուզ մեղադրանք ուշադրության չի մատնվել, և յուրաքանչյուր նման տիպի հրապարակումներ անպայման դարձել են իրավապահ արմինների հսկողության հատուկ ուշադրության ներքո, և իրականացվել են ստուգումներ տարբեր ուղղություններով, և դրանց հետ կապված կայացվել որոշումներ։